Նոյեմբերի 9-ը պատերազմի օր 44-րդ դուք դիտում եք Արավոտյան լուրերը։ Գիշերը խաղաղ բնակավայրերում Ստեփանակերտից բացի պահպանվել է հարաբերական հանգիստը։ Թշնամին կեսգիշերից հետո կասետային հեռահար մի քանի հրթիռ է արձակել Ստեփանակերտի ուղությամբ, վնասել քաղաքացիական ենթակառուցվածքները։ Տուժածներ մայրաքաղաքում չկան։ Արցախի մյուս բնակավայրերում գիշերը համեմատաբար հանգիստ է եղել, հաղորդում է Արցախի արտակարգ իրավիճակների պետծառայությունը։ Շուշիի մերձակայքում էլ մարտերը շարունակվել են։ Ահա թե ինչպես են աշխատում պաշտպանության բանակի համազարգային կրակի ռեակտիվ համակարգերը։ Ժամի գլխավոր լուրերը Հակիրճ։ Թշնամին կեսգիշերից հետո Ստեփանակերտի ուղությամբ արձակել է կասետային հեռահար մի քանի հրթիռ, վնասել քաղաքացիական ենթակառուցվածքները, տուժած չկա։ Արցախի մյուս բնակավայրերում գիշերը անցել է համեմատաբար հանգիստ, հայտնել է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Շուշիում և շրջակա տարածքներում ամբողջ օրը եղել են սաստիկ մարտեր, այս պահին զգալիորեն թուլացել է ինտենսիվությունը, գիշերը հայտնել է Արծրուն Հովանիսյանը։ Մարտուն ուղղությամբ վաղ առավոտյան որոշակի հաջողություններից հետո մեր զորքերին հաջողվել է թշնամուն կանգնեցնել, թե շպրտել ելման բնակիցները կրել են զգալի կորուստներ։ Շուշին ազատագրած լեգենդար հրամանատար Սեյրան Օհանյանն այսօր դարձել է Շուշին պաշտպանող լեգենդ և կրվում է զորքի կողքին, ասել է Արծրուն Հովանիսյանը։ Հայկական ուժերը ջախջախել են Բերձորի ուղությամբ գրոհող ադրբեջանական ուժերը և զինտեխնիկան։ Ստեպրնացի վատանք դիմին, հենա ձախի վրա, շորեն կցել են վրեն, հեսա վարված դիագնեմ են։ Ժամը 19:30-ին Ստեփանակերտի հյուսիսարևմուտքում հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները խփել են թշնամու երկու անոթաչու, հայտնել է պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Շուշան Ստեփանյանը։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանը պատրաստել է հայ զինծառայողների մարմինների և գերիների հանդեպ Ադրբեջանի վայրագությունները ներկայացնող երրորդ զեկույցը։ Վաշինգտոնի կենտրոնում Հայ երիտասարդների ֆեդերացիան իրականացրել է բողոքի լուր ակցիա։ Քրիստոնյաները ենթարկվում են հարձակման, CBN News-ի լրագրողը ռեպորտաժ է պատրաստել Ստեփանակերտից։ Թուրքիան փակել է սիրիական համայի նահանգում գտնվող իր դիտորդական կետը և դուրս բերել զորքը։ Երկար տարիներ անց առաջին անգամ համայում բարձրացվել է սիրիական դրոշ։ Արցախի արտակարգ իրավիճակների պետծառայությունը ևս մեկ հաղորդագրություն հենց նոր թարմացրեց։ Ադրբեջանը թուրքական ուժերը շարունակում են պատերազմական հանցագործությունները, մասնավորապես կրակի տակ պահելով Արցախի խաղաղ բնակավայրերը և բնակչությանը։ Ստեփանակերտը հրթիռակոծվում է հեռահար հրթիռներով։ Թիրախակետում բազմաբնակարան շենքերն են, բնակելի թաղամասերը, հանրային և տնտեսական նշանակության օբյեկտները։ Այս տարածքներում ռազմական որևէ օբյեկտ չկա, հաղորդում է Արցախի արտակարգ իրավիճակների պետծառայությունը։ Շուշիում և շրջակա տարածքներում 3 ողջ օրվա ընթացքում, գիտեք արդեն, եղել են սաստիկ մարտեր։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանի ասուլիսի ժամանակ էլ դրանք շարունակվել են, չնայած ինտենսիվությունը զգալիորեն թուլացած էր։ Արծրուն Հովանիսյանը ամփոփել է նախորդ օրվա պատկերը։ Ողջույն ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Միասնական տեղեկատվական կենտրոնը շարունակում է իր աշխատանքները Երևանից։ Իրավիճակը ռազմաճակատում շարունակում է մնալ լարված։ 3 ողջ գիշեր և այսօր ամբողջ օրվա ընթացքում ռազմաճակատի տարբեր ուղղություններով մարտերը շարունակվել են։ Մարտերը եղել են բավականին ինտենսիվ։ Նախ հյուսիսում թշնամու զորքերը հիմնականում փոքր մարտավարական խմբեր հրետանու կրակի աջակցությամբ փորձել են հարձակվել մեր դիրքերի ուղղությամբ, սակայն կորուստներ կրելով հետ են շպրտվել։ Մարտունու ուղղությամբ վաղ առավոտյան որոշակի հաջողություններից հետո մեր զորքերին հաջողվել է թշնամուն կանգնեցնել, հետ շպրտել ելման բնակիցները կրել են զգալի կորուստներ։ Շուշիի մեջ, քաղաքի մեջ և շրջակա հարակից տարածքներում պարիսպների տակ
ճանապարհների վրա, որոնք տանում են դեպի Շուշի։ Մարտերը ողջ օրվա ընթացքում եղել են բավականին սաստիկ։ Այս պահին էլ որոշակի մարտեր ընթանում են, չնայած ինտենսիվությունը զգալիորեն թուլացած է։ Սաստիկ է եղել այսօր նաև Բերձորի ուղությամբ։ Թշնամու ուժերը մի քանի անգամ փորձել են ճեղքել եւ դուրս գալ դեպի Բերձոր, հավանաբար փորձելով այդ ուղությամբ օգնության հասնել Շուշիում կռվող իրենց ստորաբաժանումներին, բայց կրելով զգալի կորուստներ, հետ են շպրտվել ավելին դիմել են փախուստի։ Համապատասխան կադրերը այսօր արդեն ցուցադրել ենք։ Այս պահին մարտերը ընթանում են, ընդհանուր իրավիճակը կարելի է համարել բավականին դրական, մեր զորքերին հաջողվում է թշնամու ուժերին թույլ չտալ որևէ ուղությամբ զարգացնել հաջողությունները, բայց մարտերը ընթացքի մեջ են։ Գիշերային ժամերին արդեն 3-4 օրն է, ըստ էության, Շուշիի համար ճակատամարտը շարունակվում է։ Ես գիտեմ, որ ինձ հարց եք տալու, որ այսօր Ադրբեջանի նախագահ եւ ամբողջ ռազմաքաղաքական ղեկավարությունը հայտարարել է, չթվարկեմ թե ինչ, չնշեմ կոնկրետ, բայց այս պահին մարտերը շարունակվում են։ Այժմ անցնենք հարցերին։ Ազատություն ռադիոկայան, Շուշին իր դիրքով հայտնի է որպես անարիք բերդաքաղաք, եթե հնարավոր է կարող եք պարզաբանել, ինչպես է ադրբեջանական կողմին հաջողվել ներթափանցել քաղաք, արդյոք խոսքը միայն մարտուժի, թե նաև զինտեխնիկայի մասին է, արդյոք այսօր լուրերը տարածվեցին, չէ, հաջորդ հարցն է դա։ Բերեք ես Շուշիի ներթափանցած զորքերի մարտավարության, խմբականակի եւ այլ, ուրեմն, մանրամասներ չհայտնեմ։ Ուղղակի ես այսօր մի քանի անգամ խնդրել եմ, այսօր մամուլում ցանցում եղել են Ալիևի հայտարարությունից հետո բավականին տարբեր տրամադրություններ ստեղծող հայտարարություններ մեր կողմից, ոչ պաշտոնական հայտարարություններ։ Ես խնդրել եմ ու նորից խնդրում եմ, մեր զորքերը կռվում են անձնուրաց, մեր հրամանատարները, շատերը նույնիսկ խախտելով, այսպես ասենք, մարտավարության կանոնները, մարտավարության տրամաբանությունը, զենքը ձերքերին բարձրացնում հրամանատարությունը իջնում է, ուրեմն, գնում զորքի կողքին կանգնում ու անձնուրաց կռվում, խփում հակառակորդի տանկը, հակառակորդի զրահմեքենան, մինչև ուրեմն վերջին փամփուշտը, վերջին բնագիծը հաջողությամբ իր զինվորների ու զորքի հետ կռվում է։ Հետևաբար չշտապենք, սպասենք պաշտոնական հաղորդագրություններին, սպասենք Շուշիի ճակատամարտի ավարտին, որը ես վստահ եմ, որ մեր զորքը փառքով է ավարտելու եւ մենք հաղթելու ենք։ Ես վստահ եմ, վստահենք մեր զորքին ու սպասենք։ Այսօր լուրեր տարածվեցին մարտուն ուղղությամբ հայկական ուժերի որոշակի առաջխաղացման մասին, ինչ կասեք դրա վերաբերյալ։ Ես արդեն հաղորդեցի, որ հակառակորդին հաջողվել է առավոտյան որոշակի դիրքային բարելավում ունենալ մարտուն ուղղությամբ, բայց հետ են շպրտվել նորից, առանձին այդպես նշանակալի բարելավում տեղի չի ունեցել, բայց ամենակարևորը, որ բավականին մեծաթիվ զրահտեխնիկայով եւ մարտավարական խմբերով ներթափանցման փորձ, երկու փորձ են փորձել, ուրեմն, իրականացնել, մեկը ճարտարի ուղությամբ, մյուսը մարտունի քաղաքի ուղությամբ, երկուսն էլ կասեցվել է եւ թշնամուն հետ են շպրտել։ Հարային հերթատեսության տեղավորում նշեցիք, որ վաղը Շուշիի համար ճակատամարտը կավարտվի։ Ես չնշեցի, որ կավարտվի, ես ասացի հուսով եմ կավարտվի, դրանք տարբեր բաներ են։ Ես այսպես եմ պատկերացնում, ընդհանուր արմամբ օպերատիվ իրավիճակը իմանալով, ուժերն ու միջոցները, որոնք ներդրված են եղել Շուշին գրավելու համար Ալիևի կողմից, եւ մեր իրավիճակը հասկանալով, ես հուսով եմ, որ կավարտվի Շուշիի համար ճակատամարտը, որը տևում է արդեն 3-4 օր, զոր ու գիշեր։ Արդյոք Շուշիի համար մարտերի ավարտը որևէ փոփոխություն կարող է առաջացնել մյուս ուղություններում մղվող մարտերի առումով, օրինակ կարող է դա նշանակել առասարակ ռազմական գործողությունների ավարտ։ Ոյ, մի քիչ մի տեսակ շատ այսպես բարձր սպասումներ ունեցող, չգիտեմ, հարց է, կարող է, շատ հնարավոր է, բայց չեմ կարծում, որ
մի ճակատամարտից հետո պատերազմը շատ արագ էսպեսով կավարտվի։ Առավոտ AM, եթե կարելի հրապարակել, խնդրում եմ տեղեկացնել, թե ինչպիսի դաս է թշնամուն տվել Արցախի հերոս Սերյան Օհանյանը, որի արդյունքում թշնամու քարոշչի մեքենան տարածում է նրա վիրավորվելու մասին կեղծ լուրը։ Ես այսպես կասեմ, որ Սերյան Օհանյանը Արցախի հերոս, լեգենդար զորարամանատար գեներալ գնդապետ, իմ համար հրամանատար ու ուսուցիչ ռազմի գործում, Շուշիի ազատագրող լեգենդար հրամանատարը այսօր, այս օրերին դարձել է Շուշիին պաշտպանող լեգենդ, ու ես հավատում եմ ու վստահ եմ, որ մենք նաև նրա հրամանատարությամբ նրա զինակիցների գործը ավարտին կհասցնենք փառքով։ Կեղծ է լուրը, որ նա վիրավորված է, նման բան տեղի չի ունեցել, նա այսօր էլ կանգնած է զորքի կողքին և կռվում է։ Հաջորդ հարցը, արդյոք թշնամին Շուշիի ուղղությամբ փորձել է գործի դնել Շուշիի ազատագրման օպերացիայի նմանօրինակ պլանավորում և ցախողվել է։ Հարգելինես, ես բոլորիդ շատ լավ հասկանում եմ, որ Շուշին իր սիմվոլիզացիայով, իր ընկալմամբ, իր նշանակությամբ մեր ժողովրդի համար հետաքրքրության առաջնահերթ առարկա է, ինչու՞ չէ նաև իր աշխարհագրական դիրքով, որ մոտ է մայրաքաղաքին, բայց էլի եմ խնդրում, ուղղակի սպասենք ու հավատանք, չտարվենք ոչ անկումային, ոչ ինչ-որ ցնցագին տրամադրություններով, որոնք առանձին վերցրած ամեն մեկս կարող ենք ստանալ մեր ընկերոջից, հարազատից, բարեկամից, ով կռվում է առաջնագծում կամ անուղակի ինֆորմացիա լինի։ Ուղղակի սպասենք, սպասենք, որովհետև մեր զորքերը այս պահին էլ ծանր մարտեր են վարում։ Ես վստահում եմ մեր զորքին, ես հավատում եմ մեր զորքին, իմ ամեն մի փոխանցած բառը, որ մենք հաղթելու ենք, տվյալ օրը առնվազն ներծծված է լինում մեր հրամանատարներից ու զորքի հետ ունեցած տեղեկության փոխանակումից տասնյակ մարդկանց հետ, տասնյակ զինվորականների վստահություն եմ ես, ամեն օր փոխանցում ձեզ, հաղթելու ենք։ Երեք հայ հասարակությունը բավականին հակասական տրամադրություններ ուներ, մեկ խուչապային, մեկ էյֆորիկ, ընդ որում հիմքեր չկային ոչ առաջիդի, ոչ էլ երկրորդի համար։ Շուշիի մատույցներում մարտերը շարունակվում է, ադրբեջանական զորքերը փորձում են ճեղքել ՊԲ պաշտպանությունը։ Մերոնք դիմադրում են ամեն րոպե, ընդ որում սա ուղղակի բառեր չեն, իսկապես ամեն րոպե։ Արդյոք ադրբեջանական ուժերը ներթափանցեցին քաղաք։ Այո, եղել են ծայրամասերում, հետո հեռացվել են, ոչնչացվել են, փորձել են նորից մտնել, իհարկե, ու էլի կփորձեն։ Արդյոք վերահսկողության տակ են առել Շուշին։ Ոչ։ Հաջողվել է արդյոք ադրբեջանական դրոշ բարձրացնել։ Ոչ։ Փորձելու են։ Այո։ Փորձել են կեղծել այդ լուրերը, իհարկե անշուշտ, թե տեսանյութերով, թե լուսանկարներով։ Մենք շատ արագ դա բացահայտեցինք։ Շուշիի համար մարտերում Ալիևը վաբանկ է գնացել, կուտակել է այնտեղ բոլոր ուժերը, անգամ լուրեր կա, որ դատարկել է Մարտունիում և Նախիջևանում իր հատվածները, այնտեղից տեղափոխելով իր էլիտար զորքերի ստորաբաժանումները, դրանց վիճակը այժմ նախանձելի չէ։ Շուշին կանգուն է և գտնվում է հայկական զորքերի վերահսկողության ներքո։ Մարտերը շարունակվում են, պատերազմը նույնպես։ Եվ կարևոր մի նկատ առում, երբ դուք փորձում եք ինչ-որ լուր ստանալ Արցախի բնակիչներից, այնտեղ պատերազմող ձեր հարազատներից և բարեկամներից, անգամ եթե այդ լուրերը հավաստի են, հիշեք, որ դուք ստանում եք հատվածային լուրեր, ամբողջական պատկեր ռազմաճակատի ողջ իրավիճակի և պատերազմի ընթացքի մասին։ Մենք և դուք չունենք, դա ունեն միայն Արցախի պաշտպանության բանակի և Հայաստանի Հանրապետության գլխավոր շտաբերը, միայն նրանք են տիրապետում ամբողջական պատկերին, և միայն ամբողջական պատկերի հիման վրա կարելի անել ինչ-ինչ եզրակացություններ, ընդ որում կարճաժամկետ եզրակացություններ, երկարատև եզրակացություններ, պատերազմի ավարտի, պարտության, հաղթանակի և այլնի մասին մենք անել չենք կարող։ Ըստ այդմ, վստահում ենք միայն զինվորականությանը։ Ինչ է կատարվում միջազգային դաշտում։
Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն եւ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հեռախոսազրույցին ունեցել։ Հաղորդում է 10-ը վկայակոչելով Թուրքիայի արտգործնախարարության իր աղբյուրների։ Աղբյուրի փոխանցումը կողմերը քննարկել են Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակը, ավելի վաղել ըստ Կրեմլի մամլոցարարության Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրադրությունը հեռախոսազրույցի ժամանակ քննարկել են Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը եւ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Հանգամանորեն քննարկվել է Ղարաբաղյան հակամարտության գոտում տիրող իրավիճակը, Ռուսաստանի Դաշնության նախագահը տեղեկացրել է թուրք գործընկերոջը Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարների հետ մի շարք հեռախոսազրույցների մասին։ Այդ շփումները ուղղվել են մարտական գործողությունները շուտափույթ դադարեցնելու, տարբերակներ գտնելու եւ քաղաքական դիվանագիտական կարգավորման հասնելու։ Հաստատվել է հակամարտության խաղաղ կարգավորման հասնելու նպատակով փոխհամագործակցության պատրաստակամություն, ասվում է Կրեմլի հաղորդագրության մեջ։ Ըստ այդմ, որն է թուրք-ադրբեջանական ագրեսիայի կողմից հարավային ողջ Կովկասում սանձազրծած լայնամասշտաբ պատերազմի ռազմավարական վերջնական նպատակը, ինչ շահեր ունի այս պատերազմից Թուրքիան եւ որքանով է դա համընկնում Ռուսաստանի շահերին։ Եվ ի վերջո, այս մեծ աշխարհը քաղաքական խաղում ինչ դեր է բաժին հասել Հայաստանի։ Աշխարհի մեծ տերությունները փորձում են լուծել իրենց հարցերը սանձազերծված պատերազմի միջոցով, հեղինակը Թուրքիան է, կատարածուն Ադրբեջանը։ Իսկ թե որ դերում են մնացած տերությունները, մասնավորապես Ռուսաստանը, կիմանանք զրուցելով կառավարման փորձագետ վերլուծաբան Սերով Անտինյանի հետ։ Բարև ձեզ, պանու Անտինյան։ Բարև ձեզ։ Ի վերջո, որ դերերում են մնացած տերությունները եւ մասնավորապես Ռուսաստանը։ Սա իրապես աշխարհ քաղաքական եւ տարածաշրջանային շատ ավելի գլոբալ խաղ է, այստեղ մենք գործում ենք շատ ավելի գլոբալ նպատակների եւ խնդիրների հետ։ Ճիշտ է, այս ամենը եւ այս պատերազմը մեր համար ազգային անվտանգության խնդիր է եւ գոյաբանական խնդիր է ըստ էության, բայց մենք պիտի փորձենք այս գործընթացներին նայել շատ ավելի լայն համատեքստում, որպեսզի հասկանանք տարբեր տերությունների աշխարհ-քաղաքական եւ տարածաշրջանային շահերը, ըստ այդմ փորձենք նաեւ մեր շահերի համադրումով հասնենք մեր ցանկալի ելքին։ Տեսեք, պատերազմի սանձազերծումը իրապես Թուրքիայի կողմից էր եւ սա արված էր շատ հետեւողական մտածված եղանակով, եւ այս պատերազմի պրոքսի պետությունը կամ գործիք պետությունը հանդես է գալիս Ադրբեջանը։ Այս պարագայում մեզ համար շատ կարևոր է հասկանալ այս տարածաշրջանում որ երկրներն ունեն իրոք կենսական շահեր եւ որ երկրների կենսական շահերի հետ կարող ենք մենք մեր անվտանգային շահերը համադրել, փորձելով կառուցել արդյունավետ քաղաքականություն եւ փորձելով այս իրավիճակից դուրս գալ նվազագույն, մեզ համար նվազագույն վնասներով, նվազագույն անվտանգային, հա, այսպես վնասներով։ Ինչ խնդիրներ ունի Ռուսաստանը այս տարածաշրջանում։ Ռուսաստանն այս տարածաշրջանում իրապես ունի կենսական շահեր եւ հարավային Կովկասը ռուսական ռազմավարական կենսական շահի տարածաշրջանն է։ Ինչու է այդպես, որովհետեւ պատմականորեն Ռուսաստանն այստեղ մշտապես փորձել է ներկայություն ապահովել, ամրապնդել ներկայությունը, թե իր հարավային սահմանների, անմիջական հարավային սահմանների անվտանգության ապահովման համար, եւ թե նաեւ տարբեր, հա, ժամանակաշրջանում, տարբեր դարերում Ռուսաստանը այստեղ հետապնդել է նաեւ կայսերական շահեր։ Սա ռուսական կայսրության ազդեցության գոտիներից է եղել եւ այս առումով ոչինչ չի փոխվել։ Ռուսաստանը շարունակում է դիտարկել այս տարածաշրջանը որպես իր կենսական շահերի տարածաշրջան եւ փորձելու է անել ամեն ինչ այս տարածաշրջանից դուրս չմնալու համար։ Ի վերջո, տարածաշրջանային այս պատերազմում որն է թուրք-ադրբեջանական տանդեմի խորքային նպատակը եւ եթե դիտարկենք պատերազմը առավել լայն տարածաշրջանային հատույթով, ինչ կտեսնենք այստեղ։ Ես առիթ ունեցել եմ խոսելու տարածաշրջանային այս մեծ խաղում Թուրքիայի շատ ավելի գլոբալ նպատակների մասին, որն է ըստ էության տարածաշրջանում եւ մասնավորապես Ադրբեջանում ուղղմա կայուն եւ վերջնական ներկայություն ապահովելուց հետո, կայուն ներկայություն ապահովելուց հետո շարժվել դեպի արևելք, դեպի արևելքի թյուրքալեզու պետություններ եւ թյուրքալեզու ազգեր, եւ Թուրքիան ըստ էության չի էլ թաքցրել իր մտադրությունը
ստեղծելու Եվրասիական տարածաշրջանում թյուրքալեզու պետությունների միավորված այսպիսի մի համակարգ, Պանթուրքիստական կոչվող իր ծրագիրը, որտեղ ինքը հանդես կգա որպես առանցքային տերություն, առանցքային պետություն այդ բոլոր երկրների ուրեմն աշխարհքաղաքական շահերը միավորող եւ ըստ էության տարածաշրջանում ստեղծելով այդպիսի մի մեծ գլոբալ համակարգ։ Սա ազգային անվտանգային սպառնալիք է նաեւ Ռուսաստանի համար, քանի որ հենց Ռուսաստանում էլ կան շատ թյուրքալեզու ազգեր, հա, մահմեդական նաեւ ազգեր, որոնք այս գործընթացների հաջող Եվ այս ընդհանուր գերակա շահերի բախման կետում ի վերջո որն է մեր շահը, մենք այստեղ ինչ կարող ենք անել ի օգուտ մեզ։ Հայաստանն իր անվտանգային խնդիրները վաղուց է կապել Ռուսաստանի հետ, մենք Ռուսաստանի հետ ունենք իրավապայմանագրային բավականին հարուստ բազա, որը կնքվել է դեռ 95 թվականից, մենք ունենք թե մեծ պայմանագիրը բարեկամության եւ փոխօգնության, որին հղում արեց վարչապետը, երբ դիմեց Ռուսաստանի նախագահին, 97 թվականի պայմանագրի մասին է խոսքը, թե դրանից առաջ կնքված ռուսական 102-րդ ռազմաբազայի տեղակայման մասին պայմանագիրը, որ Գյումրիում է տեղակայված, այսինքն ըստ էության անվտանգային այդ համակարգերը, ընդհանուր համակարգը օգնում է մեզ այս առումով համադրել մեր անվտանգային շահերը եւ փորձել հասկանալ, որ այս առումով մենք ըստ էության այսպես ասած շատ քիչ դաշնակիցներ ունենք, մեկ ընդհանրեն ռազմավարական դաշնակից, որի հետ կա ռեալ գործող անվտանգային համակարգ, անվտանգային պայմանագրեր։ Փորձենք հասկանալ նաև Ռուսաստանի քաղաքական շահը արդեն Հայաստանի հետ, ինչպես կարող ենք բնութագրել այստեղ ինչ է կատարվում։ Տեսեք, ռուսական քաղաքական շահը միշտ եղել է շատ բազմակոմպոնենտ, բազմաշերտ եւ առաջին հայացքից ըստ էության եւ չերևացող։ Եվ Ռուսաստանը մի երկիր է, որն ունի պետականության այսպես մի քանի հարյուրամյա ավանդույթներ։ Այնտեղ քաղաքական որոշումները չեն կայացվում սպոնտան, չեն կայացվում իրավիճակային։ Ռուսաստանը հատկապես վերջին երկու տասնամյակում սովորել է չլինել իմպուլսիվ պետություն եւ այսպես ռեակցիոն կերպով որոշումներ կայացնող պետություն, եւ հասկացել է, որ աշխարհքաղաքական ըստ էության մեծ խաղը պահանջում է երկար խաղալու ունակություն, հա, այս շակերտներով ասած երկար խաղալու։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ քաղաքական որոշումները այսպես շատ խորքային են եւ հաշվի են առնում թե անցյալի պատմական հիշողությունը, թե այդ մեծ պետության ըստ էության գերտերության ներկայի բարդ եւ բազմավեկտոր հարաբերությունները աշխարհի շատ տարբեր երկրների հետ, թե այդ երկրի ապագայի ռազմավարական պլանները, տեսլականները, փորձելով հասկանալ եւ գնահատել, ինչպիսի երկար խաղ է սպասվում այդ պետությանը։ Թուրքիան խաղում է կարճ ճակատներով, կարճ ֆրոնտներով, հա, Թուրքիայի խնդիրն է տարածաշրջանը, մինչդեռ Ռուսաստանն ունի շատ ավելի գլոբալ խնդիրներ, Ռուսաստանն ունի հարաբերություններ, գլոբալ դիմակայություն ԱՄՆ-ի պես գերտերության հետ, ԱՄՆ-ի պես պետության հետ։ Մյուս կողմից մենք տեսնում ենք, որ զուտ իրավապայմանագրային առումով Ռուսաստանը անհամեմատ ավելի սերտ հարաբերություններ ունի Հայաստանի հետ, քան Ադրբեջանի։ Սրան ավելացնել պետք է նաև անպայման, որ մենք Ռուսաստանի հետ երկկողմ համագործակցության, երկկողմ ռազմական համագործակցության շրջանակներում ունենք միասնական հակաօթային պաշտպանության համակարգ, մենք ունենք միասնական համատեղ զորամիավորումներ Ռուսաստանի հետ օպերատիվ արձագանքման, եւ սա էլ է պայմանագրերով ամրագրված։ Հայաստանը անդամակցում է Եվրասիական տնտեսական միության եւ ՀԱՊԿ-ին։ Այո, պարիտետային խնդիրները կան եւ դա բխում է նաեւ մեր շահերից, որտեւ ԵԱՀԿ Մինսկի խումբը, որպես Ղարաբաղյան հակամարտության կարգավորումը ստացած միջազգային մանդատը ստացած ուրեմն կազմակերպություն, մեզ էլ է շահեկան, որտեւ այնտեղ ըստ էության Ռուսաստանն է, Ֆրանսիան է եւ Միացյալ Նահանգներն են։ Եվ այդ Մինսկի խմբի ձևաչափի փոփոխությունն է դրված նաև Թուրքիայի նպատակների մեջ։ Թուրքիան ուզում է փոխել այս ձևաչափը, ձևաչափն ուզում է փոխել նաև Ադրբեջանը։ Բնական է, որ այս ձևաչափը, որը ուրեմն շահեկան չէ իրենց, շահեկան է մեզ։
Այստեղ է կայանում այդ ձեր հարցադրման ուրեմն պատասխանը, որտեղ են մեր շահերը եւ ինչպես պետք է մենք մեր շահերը համադրենք տարբեր երկրների շահերի հետ։ Մենք պետք է սա շատ հստակ հասկանանք, որ Ռուսաստանը դա ասենք եվրոպական որևէ տերություն չէ, որի վրա չազդեն անձնավորված հարաբերությունները եւ հանրային հասարակական տրամադրությունները։ Սրանք շատ նուրբ հարցեր են եւ այս հարցերին պետք է մոտենալ շատ մեծ զգուշությամբ։ Շնորհակալ եմ շատ, պարոն Անտինյան, հիշեցնեմ, որ զրուցում էին կառավարման փորձագետ Վելուձաբան Սերոբ Անտինյանի հետ։ Քիչ առաջ հաղորդագրություն ստացանք Արցախի Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանից։ Նա ասում է, որ վաղ առավոտյան այցելել է Ստեփանակերտը պաշտպանող մարտական դիրքեր, տեղում զրուցել պաշտպանության բանակի մարտիկների եւ աշխարհազորայինների հետ, ովքեր ավելի քան 1 օր է, ինչ ետ են մղում մայրաքաղաքի վրա Շուշիից գրոհող թշնամու հրոսակախմբերին, շրջեցի ընթացքում հանդիպել է նաեւ գեներալ Նացականյանին։ Այն մեծածավալ եւ անգնահատելի ծառայությունը, որն այս օրերին նա մատուցում է հայրենիքին, կներկայացվի պատերազմից հետո, Արայիկ Հարությունյան։ Այո, մարտերումներ գրաված են թե Սեյրան Օհանյանը, թե Լևոն Նացականյանը, թե Սամվել Կարապետյանը նույն ինքը Ուգանովսկին, թե բազմաթիվ այլ անձինք, ովքեր ունեցել են իրենց ներդրումը Արցախյան ճակատամարտերում, թե նախկինում, թե հիմա։ Նաև թարմացած հաղորդագրություն ենք ստացել Արցախի ՊԲ-ից։ Նոյեմբերի 8-ի լույս 9-ի գիշերը ՊԲ ստորաբաժանումները պաշտպանողական մարտեր են վարել ճակատային գծի հարավ արևելյան, հարավային եւ հարավ արևմտյան ուղություններով։ Արցախի ՊԲ-ից հայտնում են, որ Շուշի քարին տակ հատվածում ինտենսիվ մարտեր են ընթացել ճշտամական հայտնաբերված խմբավորումների դեմ, որի արդյունքում վերջինս կորցնելով մեծ քանակությամբ ուժեր նահանջել է։ Մեր զորքերը զբաղեցրել են առավել նպաստավոր բնագծեր։ Նշված ժամանակահատվածում ճակատային գծի տարբեր ուղություններում ոչնչացվել է թշնամական ուժերին պատկանող 1 տանկ, 4 միավոր ավտոտեխնիկա եւ 8 անութաչու թռչող սարք։ Հարավ-արևմտյան հատվածում ընթացող գործողությունների արդյունքում բանակային ստորաբաժանումները արգրավել են նաեւ թշնամական 1 տանկ եւ հրետանային միջոցներ։ Մարտական գործողությունների վարման ամբողջ ընթացքում հակառակորդը շարունակել է ավիացիոն եւ հրթիռահրետանային հարվածներ հասցնել Արցախի Հանրապետության խաղաղ բնակավայրերին։ Առավոտյան ճակատային գծի բոլոր հիմնական ուղություններով թշնամական ուժերի հարձակման փորձերը վերսկսվել են։ Օպերատիվ մարտավարական իրադրությունը գտնվում է պաշտպանության բանակի ստորաբաժանումների վերահսկողության ներքո։ Ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան եւ Լուսավոր Հայաստան խմբակցությունների ղեկավարները համատեղ հայտարարություն են տարածել, որում ասված է. Շուրջ 2 շաբաթ առաջ Ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը եւ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը դիմել էին վարչապետ Նիկոլ Փաշինյանին անվտանգության խորհրդի հրատապ նիստ հրավիրելու առաջարկով, որը չկայացավ։ Հաշվի առնելով, որ Արցախում ռազմական գործողությունները դեռևս շարունակվում են, կրկին դիմում ենք վարչապետին խորհրդարանական անդիմադիր խմբակցությունների հետ անհապաղ հանդիպման պահանջով, ասված է հայտարարության մեջ։ Նաև հաղորդագրություն է տարածվել, որ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը այսօր սկսելու է ռազմական խորհրդակցությունների շարք, որոնք տևելու են շուրջ 1 շաբաթ։ Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծած ագրեսիայի ընթացքում լայնորեն կիրառվել է թուրքական օդուշ եւ զինտեխնիկա։ Ադրբեջանական կողմը լայնորեն օգտագործում է թուրքական տարբեր տեսակի անօթաչու թռչող սարքեր, մասնավորապես ձեզ արդեն քաչ ծանոթ բայրակթարները, հարվածային ATS-ներ եւ կարգու 4 պտուտակային կվադրոկոպտերներ։ Միջազգային ճնշման արդյունքում մի քանի երկիր հրաժարվել է Թուրքիային մատակարարել բայրակթարի պահեստամասեր, ընդգծելով, որ չեն ցանկանում մաս կազմել խաղաղ բնակչության դեմ իրականացվող ոչրագործությունների։ Սեպտեմբերի 27-ին Արցախի եւ Հայաստանի դեմ սանձազերծած ագրեսիայի ընթացքում Ադրբեջանը ակտիվորեն օգտագործում է թուրքական արտադրության բայրակթար անօթաչու թռչող սարքեր։ Վերջիններիս աշխատանքի համադրումն իրականացվում է F-16 կործանիչների հետ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայեփ Էրդողանի Փեսա Սելջուկ բայրակթարի ընտանիքին պատկանող Բայքար մաքինա ընկերության կողմից արտադրվող բայրակթար TB2-ը բավականին տպավորիչ մարտավարատեխնիկական բնութագիր ունի։ Այս ATS-ների մասին թուրքական քարոշչությունը սեփական
հայտարարությանը փորձում է համոզել, որ դրանք ամբողջությամբ արտադրված են Թուրքիայում ազգային ու տեղական միջոցներով, սակայն իրականում այս սարքերը այնքան էլ տեղական չեն, քանի որ դրանց արտադրությունը կախված է արտասահմանից ներմուծվող այնպիսի անփոխարինելի ու կարևոր բաղադրամասերից, ինչպիսիք են օրինակ շարժիչներ ու տեսախցիկները, արբանյակային կապի համակարգերը ու GPS ընդունիչները։ Բայրակթար TB2-ի վրա տեղադրված է ավստրիական հայտնի Rotax 912 100 ձիաուշ զորությամբ բենզինային շարժիչ։ Կանադական ընկերության փոխնախագահը եւ մամուլի խոսնակը հայտնել է, որ կասեցնում է շարժիչների արտահանում այն երկրներ, որոնք վերջինը կիրառում են անհայտ նպատակներով, քանի որ դրանք նախագծվել եւ արտադրվում են միայն քաղաքացիական նպատակներով, սակայն թուրքական կողմը կարծես թե սկզբում գտավ այլ ընտրանք, սեփական արտադրության շարժիչներով որոշեց փոխարինել, սակայն ապարդյուն դրանք հարմարեցված չեն բայրակթարների համար թե իրենց քաշով ու թե հզորությամբ։ Կոնկրետ դեպքով բայրակթարների հետագա ինտենսիվ խմբականակային արտադրության հետ կապված, այլ նաև ընդհանրապես այլ ծրագրերի իրականացման, որովհետև թուրքական ռազմաշինաբերական համալիրը, ինչպես ցույց տվեց հենց կոնկրետ բայրակթարների դեպքը, լուրջ կապում ունի արևմտյան և այլ երկրների տեխնոլոգիաների տեխնոլոգիական լուծումներից։ Այնպեսով կարծում եմ շարժիչների մասով սա կարևոր խնդիր է եւ երկար ժամանակ կդանդաղեցնի կամ խնդիրներ առաջացնի ասացումների խմբականակային արտադրության մասով։ Բայրակթար TB2 եւ բայրակթար Մաքինասեի այլ ԱԹՍ մոդելների համար հիմնականում կիրառվում է կանադական արտադրության տեսախցիկը, որը ներառում է լազերային նշանակության համակարգեր։ Վերջին օրերին Կանադայի հայ համայնքի շնորհիվ այդ երկրի իշխանությունը հայտարարեց Թուրքիայի դեմ զենքի վաճառքի էմբարգո կիրառելու մասին եւ կասեցրեց Թուրքիայի զենքի արտահանման համապատասխան թույլտվությունները։ Նաեւ թուրքական ինտերնացիոնը հայտարարել, որ տեղական արտադրության նախագծման օպտիկական համակարգերը կկիրառվեն, բայց եթե ելոս քնքի կա, որովհետեւ եթե նույն ասենսամի նախագծման օպտիկական համակարգերը հարմար էին, ապա դրանք կարող էին հենց տեղական ինտերնացիոնը ակնհայտել, որ ևս խնդիր կա, և նաև իր քաշով իր ծանրությամբ դրանք ևս չեն համապատասխանում։ Եվ կա տեղեկատվություն, որ թուրքական կողմը փորձում է բացընդհատել նաև չինական ընկերություններից մեկի, բայց կարծում եմ դա էլ այսպես արագ լուծում չի լինի։ Բայրակթար TB2-ի վրա տեղադրված են թուրքական Rocketsun ընկերության կողմից արտադրված հակատանկային ճշգրիտ հրթիռները։ Ըստ որոշ աղբյուրների, Rocketsun-ի հրթիռները գերմանական ընկերության հետ համատեղ արտադրության արդյունք են։ Այլ աղբյուրները առաջ են քաշում այն վարկածը, որ գերմանական կազմակերպությունը մշակել է մարտագլխիկները, իսկ դրանց արտոնագիրը վաճառել է Թուրքիային։ Դրանց արտադրությունը ծրել է տարիներ առաջ, նրանք մոդիֆիկացված վերսիաներն են, ինչպես օրինակ նույն GV-ից լազերային կառավարման հրթիռները, եւ դրանց նախատիպերի արտադրության գործում ներգրաված է եղել գերմանական GDW ընկերությունը։ Խոսքը վերաբերում է միջին հեռավարության հակատանկային հրթիռների արտադրությունը մարտակերտիկների։ Այո, գերմանական կողմի հետ նախագծմամբ է դա իրականացվել, բայց որպես թուրք հա գերմանական այդ ընկերությանը համատեղ, բայց հիմա կարծես ավելի շատ դրանք են քուսական արտադրության գծում են, բայց մարտակերտիկների նախագծերը տեխնոլոգիական աջակցությունը եղել է GDW ընկերությանը համատեղ ընթացների արտադրության հարցում, հա, միջին հեռավարության հակատանկային հարցերի։ Այս պարագայում տեղեկատվություն չկա, թե կոնկրետ հարցերի արդեն արտադրության գործում ինչ ներգրավվածություն ունի գերմանական ընկերությունը, բայց ակնհայտել է, որ նախագծման մշակման հենց տեխնոլոգիական աջակցությունը ապահովել է ընկերության կողմից։ Բայրակթարի արբանյակային կապի համակարգերը նույնպես ներմուծվում են արտասահմանից, մասնավորապես Միացյալ Նահանգներից։ Համակարգերը մատակարարող ամերիկյան Վիազատ ընկերությունը պատերազմական գործողությունների ընթացքում եւս հայտարարեց, որ դադարեցնում է դեպի Թուրքիա մատակարարումները այն բանից հետո, երբ ամերիկահայությունը երկու օր շարունակ խաղաղ ցույց անցկացրեց ընկերության գրասենյակի առջև։ Ամերիկյան ընկերության ավիացիոն մոդեմի արբանյակային կապի միջոցների դադարեցումը, ամերիկյան Pringle ընկերության GPS ընդունիչների մատակարարումների դադարեցումները, դրանք կարևոր այսպես բաղադրիչներ են տեխնոլոգիական, որոնք էական հարված կարող են հասնել դրանց խմբականակային արտադրությանը Թուրքիայում, եւ բնականաբար թուրքական ռազմաշինաբերությունը պետք է ադապտացվի դրան եւ կարող են փորձել այլ երկրների միջոցով միջնորդավորված փորձել այդ տեխնոլոգիաները ստանալ։ Ամերիկյան Garmin ընկերության դետալները էին օգտագործված բաղադրատարի մասնավորապես GPS նավիգացիոն համակարգ, եւ տեղեկատվություն կա, որ արդեն այդ ընկերությունը հետաքննում է կոմերցիոն նշանակության, կասես դրան կոմերցիոն նշանակության
հարձակավորումներն են հոգեկան նշանակության կիրառության դեպքերը թուրքական ընկերության կողմից։ Հետաքննությամբ ուզում եմ կարծում եմ Գառնին ընկերությունը ևս կարող է արգելան կիրառել մատակարարների հետ կապված։ Կան ևս այլ ընկերություններ, որոնք կարևոր բաղադրատարեր են մատակարարել եւ հիմք հանդիսացել Բայրաքթար ԱԹՍ-ների արտադրության համար։ Խոսքը մասնավորապես բրիտանական մի շարք ընկերությունների մասին է, սակայն հաշվի առնելով թուրք-բրիտանական բարեադրացիական հարաբերությունները, մոտակա ժամանակներում հաստատ Մեծ Բրիտանիան չի գնա որևէ գործարքային խզման Թուրքիայի հետ։ Իր դասի մեջ բավականին լավ պարամետրեր ունեցող թուրքական ԱԹՍ-ների ամենակարևոր բաղադրամասերից շատերը ներմուծվում են արտասահմանից։ Առանց այս առաջատար տեխնոլոգիաների մատակարարման Բայրաքթարը նվազագույնը կկորցնի իր մարտավարատեխնիկական բնութագրում առկա պարամետրերի մեծագույն մասը, իսկ առավելագույնը կարող է կասեցվել դրանց հետագա արտադրությունը։ Լուիզա Սարգսյան, Արմնյուզի համար։ Արցախի նկատմամբ ագրեսիվ պատերազմ հրահրելով Թուրքիան փորձում է իրականություն դարձնել իր Ալթայ ծրագիրը, որի նպատակը մինչև 2021 թվականը Արցախի հարցը լուծելն է։ Ինչ քայլերով է փորձում Թուրքիան իրականություն դարձնել այն եւ որքանով դա Թուրքիային կհաջողվի, թեման մանրամասնում է քաղաքագետ Երվանդ Բոզոյանը։ Դեռևս ամիսներ առաջ անդրադարձել էինք Հայաստանի վրա Թուրքիայի հարձակման գաղտնի ծրագրին, որը կոչվում էր Ալթայ եւ որի նպատակը մինչեւ 2021 թվականը Արցախի եւ Զանգեզուրի հարցը լուծելն էր։ Այս մասին նաեւ վերլուծություններ իրականացրել քաղաքագետ Երվանդ Բոզոյանը։ Այսօր փաստորեն Թուրքիան փորձում է իրականություն դարձնել իր ծրագիրն ու այդ նպատակով հսկայական ռեսուրսներ է ծախսում։ Կրկին վերհիշենք, թե ինչ ծրագիր էր Ալթայը եւ որքանով Թուրքիային կհաջողվի կյանքի կոչել այն։ Զրուցելու եմ քաղաքագետ Երվանդ Բոզոյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բոզոյան։ Եթե վանդրադարձ կատարենք ծրագրին եւ անցնենք դրա իրականացմանը, հատկապես Արցախի մասով, խնդրեմ։ Այս տարվա հունիսի 15-ին, երբ որ քննվում էր 2016 թվականի Թուրքիայում ռազմական հեղաշրջման փորձի գործը, Անկարայի դատախազներից մեկը շփոթությամբ իր համակարգի մեջ էր թողել այն գաղտնի փաստաթղթերը գլխավոր շտաբի, Թուրքիայի զինված ուժերի գլխավոր շտաբի, որտեղ նշված էր, որ այդ երկիրը ունեցել է ծրագիր հարձակվելու Հունաստանի եւ Հայաստանի վրա։ Հունաստանի վրա պետք է հարձակվել այդ ծրագիրը ընդունված էր 2014 թվականին, իսկ Հայաստանի վրա հարձակման ծրագիրը ասած պատրաստված էր 2000 թվականի օգոստոսի 15-ին։ Այսինքն դրանք սովորաբար ստանդարտ ծրագրեր են։ Հատկապես Հայաստանի մասով, եթե ավելի մանրամասը ներկայացնենք, ինչ քայլերի հերթականություն էր նախատեսվում։ Կարծեմ դեռևս 1999 թվականի հոկտեմբերի 27-ի դեպքերով եք դուք դա կապում։ Այո, այո, տեսեք, ընդհանրապես դա գալիս է Հայ-ադրբեջանական պատերազմի ավարտից հետո, երբ որ Հայ-ադրբեջանական պատերազմը ավարտվեց 94 թվականին հայկական կողմի հաղթանակով, եւ երբ որ ավարտվեց նաեւ չեչենական պատերազմը Ռուսաստանում, այսպես ասած, նույնպես Ռուսաստանի հաղթանակով, Թուրքիայում որոշում կայացվեց, որ պետք է սկսել նոր էտապ Հայաստանի եւ Ռուսաստանի դեմ գրոհի տեսակետից։ Հիմնական խնդիրը դրված էր հիբրիդային պատերազմի սկսումը Հայաստանի դեմ։ Եվ այդ իմաստով հոկտեմբերի հայ հասարակության մեջ, որպեսզի հայաստանցիները իրենց տարանջատեն Ղարաբաղցիներից եւ այդ տարանջատումը կթույլատրի այդ կապը։ Երկրորդ գրեթե հաջողվում էր։ Ես կարծում եմ, որ իրենք հաջողել են այդ հարցով, եթե դուք հիշեք այս վերջին 20 տարիների ընթացքում թնկահարվում էր այն թեզը, որ Ղարաբաղցիները հայ չեն, որ Ղարաբաղցիները Իրում են Հայաստանում, երբ որ Ղարաբաղցիները մեծ ոլորտներ են վերցել Հայաստանում եւ փաստացի Հայաստանը ուժում է Ղարաբաղի խնդրի չլուծված լինելու պատճառով։ Երկրորդ թեզը դա այն թեզն էր, որ այն զինվորականները, այն պետական գործիչները, որ ակտիվ մասնակցություն են ունեցել հայ-ադրբեջանական պատերազմում, դրանք իրականում ռազմական հանցագործներ են, թալանչիներ են։ Այսինքն թալանչի եւ հանցագործի կոնցեպտը նույնպես կարևոր կետ էր թուրքական ծրագրերի մեջ, որպեսի հիմնավորեն, որ բոլոր այն մարդիկ, ովքեր որ այս կամ այն չափով մասնակցել էին հայ-ադրբեջանական պատերազմի 90-ական թվականներին, եւ այն գեներալի ծետը, այն զինվորականները, որոնք կարևոր դեր են կատարում եւ ապագա պատերազմի համար պետք է չեզոքացվեն, այդ մարդկանց պետք է հրճակվեր, հրճակեին
որպես ռազմական հանցագործներ, թալանչիներ, սրիկաներ, որոնք իրականում ոչ թե հերոսներ են, այլ մարդկանց առնտծող գործիչներ են, որոնք բացի վնասից ոչ մի բան չեն օգուտ բերել Հայաստանին։ Երրորդ կետը դա այն էր, որ ըստ էության Հայաստանը, քանի դեռ Հայաստանը կախված է Ռուսաստանից, Հայաստանը չի կարող լուրջ զարգացում ունենալ։ Եվ այդ իմաստով պետք է ամեն կերպ փչացնել հայ-ռուսական հարաբերությունները։ Պետք է ամեն ինչ անել, որ ցույց տալ, որ Ռուսաստանը խանգարում է Հայաստանի զարգացման համար, որ հայ-ռուսական ռազմական դաշինքը դա վնաս է Հայաստանի համար, որ ռուսական ռազմաբազան, որ գոյություն ունի Հայաստանում, դա վնաս է և խոչընդոտ է, և ինքը չի պաշտպանելու Հայաստանին, այս ծրագրերը կանգնեցնելու համար միայն բանակը քիչ է։ Դուք տեսաք, որ ճիշտ է, թուրքական բայրակթարները շատ վճռական դեր կատարեցին այս պատերազմում, և մենք մեծ կորուստներ ունեցանք, բայց մենք պետք է հաշվի առնենք, որ այդ բայրակթարներից պակաս վտանգ և վնաս չի եղել այն տեղեկատվական և գաղափարական բայրակթարները, որոնք 20 տարի թունավորել են Հայաստանի քաղաքական կյանքը։ Բանն այն է, որ Հայաստանի աշխարհագրական դիրքը, Վրաստանի աշխարհագրական դիրքը այնպիսին է, որ այստեղ ցանկացած խնդիր, երբ որ արեմուտքը դնում է, ինքը դնում է իր ռեգիոնալ գործընկերի միջոցով։ Այսինքն Հայաստանում չի կարող ուժեղ լինել ամերիկյան, ֆրանսիական կամ գերմանական ազդեցությունը։ Հայաստանում կարող է ուժեղ լինել կամ թուրքական ազդեցությունը, կամ ռուսական ազդեցությունը, կամ պարսկական ազդեցությունը։ Երրորդ երկիր չի կարող մեծ ազդեցություն ունենալ։ Սա օբյեկտիվ իրականություն է, որը մեր հասարակության մի զգալի մասը չի դիտարկել մինչև հիմա։ Այսօր սկսել է արդեն հասկանալ սա, բայց ցավոք սրտի այդ ծանր գնով ենք մենք սկսում դա հասկանալ, և այսպիսի վտանգների ճանապարհով պետք է մենք անցնենք։ Տեսեք, այս պատերազմը նաև հուշեց վրաց հասարակության մի զգալի մասի մոտ, ովքեր որ նույնպես հովերով էին ապրում, որ իրենք ունենան արևմտյան հովանոց, իրենք առաջինը տեսան, որ 2008 թվականի ռուս-վրացական պատերազմի ժամանակ այդ հովանոցը չաշխատեց, իսկ այսօրվա պատերազմի ընթացքում իրենք արդեն սկսեցին հասկանալ, որ փաստացի այստեղ փաստացի երկու գործոն կարող են լինել, կամ թուրքական, կամ ռուսական։ Շնորհակալ եմ, պարոն Բոզոյան, նաև հուսանք, որ հայկական դիվանագիտությունը այնքան ուժեղ կգտնվի ու այնքան ճիշտ քայլեր կանի, որ հետագայում չենք զղջա ու ճիշտ ուղու վրա կլինենք։ Հուսանք։ Շնորհակալ եմ, պարոն Բոզոյան, ցտեսություն։ Ադրբեջանական ագրեսիան հետ մղելու ընթացքում զոհված Սասուն Թաթիկյանը Կովկաս 2020 զորավարժությանը փայլուն արդյունքներ գրանցելուց հետո ընկերների հետ շտապել էր Հայաստան պաշտպանելու հայրենիքի սահմանը։ Սասունի զոհվելու վերաբերյալ երկու վարկած կա. զորքը իջեցրել են, ապա 4 սպայով բարձրացել են դիրք գրավելու հաջողվելը։ Հետո կապ են տվել, օգնության են կանչել, սակայն կապը կտրվել է ու մինչ օգնությունը տեղ կհասներ, տղաները զոհվել են։ Մյուս վարկածով էլ ասում են, որ 4 հոգով դուրս են եկել քարտեզագրության դիրքերը և տեղանքը որոշելու և ամենեն հավանականությամբ հակառակորդի անօթաչուի հարվածից պահացել են։ Սասուն Թաթիկյանն է, ով Կովկաս 2020 թվականի զորավարժությանը փայլուն արդյունքներ գրանցելուց հետո ընկերների հետ շտապել է Հայաստան, պաշտպանելու հայրենիքի սահմանը։ Տրամադրությունը բարձր, ոգին մարտական, իսկ մտքում Բաքվում խաշ ուտելու ցանկությամբ Սասունը սեպտեմբերի 30-ին մեկնեց Արցախ։ Հույս տալով պապաճան չմտածես, գնում ենք Բաքու խաշ ուտելու, դաժե դիրա տեսա հոլովակը կա, այդ ձևի միջև վերջ, ինձ հույս տալով լավ կեղնի, հունվարին կկաս, դա եղբայրն է, ծառայում է առաջնագծում, եղբայրս է կպրծնի, ծառայի կկա, լավ կուրախանանք, լավ ես կանենք։ Ամսի 13-ից մենք էլ տեղեկություն չունենք, չենք կարող կապնվենք։ Ոնց ասած, այստեղ եղբորս հետ կապնվեմ մինչև 15-ը։ Վերջի անգամ 15-ին եղբորս հետ խոսացը, ու 15-ից հետո էլ տեղեկություն չենք ունեցել, 16-ի առավոտ եղբայրս արդեն իմացել է, որ զոհվել է։
Սասունի զոհվելու վերաբերյալ երկու վարկած կա։ Զորքն իջեցրել են, ապա 4 սպայով բարձրացել են դիրք գրավելու։ Հաջողվել է։ Հետո կապ են տվել, օգնություն են կանչել, սակայն կապը կտրվել է եւ միջև օգնությունը տեղ կհասներ, տղաները զոհվել են։ Մի վարկած է ասում են, ինչ որ 4 հոկով դուրս են եկել քարտեզ գծելու դիրքերում։ Դիրքերը բանսախ տեղանքը որոշելու։ Նորից նույն ձևի վարկածով բայց պիլոտնիկա խփե, թե ինչա խփե, դե անհայտ է։ Այդ վարկածներն է։ Կոնկրետ չեմ կարող ասել, քանի որ ուզում եմ զորամաս կնամ, չի ստացվում։ Սասունը սովորել է դալարիկի դպրոցում, այնուհետև որոշել, որ ընտրում է ռազմական ուղին։ Նախ Տիգրան Մեծի անվան ռազմամարզական հատուկ վարժարանում է սովորել, այնուհետև որպես տանկիստ մասնագիտացել է Ռուսաստանում, Օմսկի ռազմական բարձրագույն ուսումնական հաստատությունում։ Հայաստանում արդեն լեյտերանտի կոչում ուներ ու ծառայության էր անցել հարավում։ Հմտացած տանկիստը պատերազմի ծանրություններից երբեք չի բողոքել։ Ռուսաստանում բնակվող ծնողներին էլ վստահեցնում էր. «Հաստատ հաղթելու ենք»։ Սասունի մարտական բարձր դրամատրությունը շարունակում է միջնեկ եղբայրը, որպես ժամկետային զինծառայող։ Խոստացել է եղբոր կիսատ թողած գործն ավարտին հասցնել։ Այն էլ նորից առաջնագծումը, նոր մեկ քիչ առաջ նորից հետո խոսացին նորից։ Պաճան սաղ լավ է։ Սաղ լավ է ընդնել։ Սասունը մանկուց էր մասնագիտությունն ընտրել։ Միջև Օմսկ մեկնելը հայրը կրկին հորդորել է այլ ոլորտում մասնագիտանալ, բայց տղան մնացել է իր որոշմանը։ Ծնողներն էլ համակերպվել են։ Արցախում 16-որ թշնամուն անընդմեջ դիմագրավելուց հետո հրամկազմի հրթափոխի հորդորն անտեսել է, իսկ 19-րդ օրն իր ազատագրած դիրքում զոհվել է հերոսաբար։ Վերջին կամ հորեղբորը դեր խոսացե աղբորս հետ։ Ասել էր հոպար, ասում են հիճեք ներքև հանգստանալու, բայց մենք 4 պայով որոշել եմ չհիշնենք։ Հորեղբարը նեղացել էր, վրեն տղա ջան, ամուտ բան չի, հիճեք հանգստացեք, նորից կելնեք։ Չէ, պա, մենք մինչև վերջ մնալու ենք։ Սասունի կրտսեր եղբայրը որոշել է ավակի հետքերով գնալ, նախ կընդունվի ռազմամարզական վարժարան, իսկ հետո գաղտնիք է, որը վստահել էր միայն եղբորը։ Անահայրապետյան, Նարեկ Բարսեղյան։ Եվս մի քանի լուր նորանշանակ եւ նորընտիր անձանցից։ Եվ այսպես Հայաստանի Հանրապետության ազգայնավտանգության ծառայության տնօրենի պաշտոնակատար Միքայել Համբարձումյանը ազատվել է պաշտոնավարումից։ Հիշեցնենք, որ Միքայել Համբարձումյանը երկար տարիներ ԱԱԾ-ում էր, նա ժամանակավոր պաշտոնակատար էր նշանակվել հոկտեմբերի 8-ին, ԱԱԾ տնօրեն Արգիշտի Քերամանի պաշտոնակալությունից, պաշտոնանկությունից հետո։ Հայաստանի Հանրապետության ԱԱՑ տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Միքայել Համբարձումյանը, ով ազատվեց աշխատանքից, հանդես է եկել հայտարարությամբ։ Այս մասին տեղեկացնում է այսօր AM-ը։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրով Արմեն Աբազյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության ազգայնավտանգության ծառայության տնօրեն։ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը ստորագրել է նշանակման հրամանագիրը։ Հիմք ընդունելով վարչապետի առաջարկությունը, համաձայն ցամանադրության 133-րդ հոդվածի առաջին մասի, ինչպես նաև ազգայնավտանգության մարմիններու օրենքի 4-րդ հոդվածի առաջին մասի, Արմեն Աբազյանին նշանակել Հայաստանի Հանրապետության ազգայնավտանգության ծառայության տնօրեն, ասված է Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրում։ Ինչ վերաբերում է Միքայել Համբարձումյանի հայտարարությանը, ապա նա այսօր AM-ին թված հարցազրույցում ասել է հետևյալը. «Դեռևս հոկտեմբերի 28-ին իմ կողմից որոշում է կայացվել եւ իմ իսկ նախաձեռնությամբ դիմել եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին ինձ աշխատանքից ազատելու խնդրանքով, որին սակայն այս պահին ընթացք չի տրվել. Հայաստանի վարչապետը շնորհակալություն հայտնելով ծանր եւ դժվարին այս իրավիճակում մեր համատեղ կատարած աշխատանքի համար ինձ առաջարկել է շարունակել ծառայությունը ստանորենի տեղակալի իմ նախկին պաշտոնում, որին չեմ համաձայնել միևնույն ժամանակ պնդելով աշխատանքից ազատվելու իմ խնդրանքը, որը բավարարվել է. Հաշվի առնելով ստեղծված իրավիճակը եւ հնարավոր շահարկումները, մանրամասներ չեմ ներկայացնելու, որոնց գուցե ըստ անհրաժեշտության անդրադառնամ ռազմական գործողությունների ավարտից հետո, միաժամանակ իմ շնորհակալությունն եմ հայտնում Հայաստանի Հանրապետության եւ Արցախի ազգայնավտանգության ծառայության բոլոր աշխատակիցներին, հատկապես այս օրերին կատարած անձնվեր աշխատանքի համար», ասված է հայտարարությունում։ Կարճ տեղեկանք Միացյալ Նահանգների ընտրությունների ընթացքից. Ջո Բայդենը հաղթում է Միացյալ Նահանգների նախագահական ընտրություններում, Տրամփը չի ընդունում պարտությունը եւ խոստանում է բողոքարկել քվեարկության արդյունքները։
Միացյալ Նահանգների նախագահական ընտրություններում հաղթանակ է տարել դեմոկրատ Ջո Բայդենը, այս մասին տեղեկացնում են ինչպես ամերիկյան CNN, Bloomberg, Fox News եւ այլն, այնպես էլ միջազգային այլ առաջատար լրատվամիջոցներ, այդ թվում բրիտանական BBC-ին։ Ըստ ամերիկյան զլմ-ների Բայդենը հաղթանակ է տարել Փենսիլվանիա նահանգում, ինչը ապահովում է ընտրիչների 20 ձայն։ Այսպիսով նա ստանում է 273 ձայն, ընտրվելու համար անհրաժեշտ 270-ից։ Մինչդեռ գործող նահագահ Դոնալդ Տրամպը ստացել է 213-ը։ Միացյալ Նահանգների գործող նախագահ Դոնալդ Տրամպը, սակայն, չի ընդունում պարտությունը և հայտարարել է, որ ընտրությունները դեռ չեն ավարտվել, ավելին, նա նաև հայտարարել է, որ ձայների մեծ առավելությամբ հաղթանակ է տարել երկրի ղեկավարի ընտրություններում։ Տրամպը նաև նշել է, որ երկու շաբթի օրվանից իր շտաբը կսկսի դատարանում պաշտպանել իր դիրքորոշումը և վիճարկել քվեարկության արդյունքները։ Մենք շարունակելու ենք հետևել իրադարձությունների զարգացմանը և անշուշտ նաև վերլուծություններով հանդես կգանք տիրող իրավիճակի վերաբերյալ, միայն թե հիշեցնենք, որ Դոնալդ Տրամպը մինչև հունվարի վերջ դեռևս շարունակում է մնալ Միացյալ Նահանգների նախագահ։ Թողարկման այս հատվածում խոսքը փոխացում եմ իմ գործընկեր Կարինե Տոնոյանին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք վաղը առավոտյան 10-ին։ Բարի առավոտ, ողջունում եմ Արմյուզի մեր հեռուստադիտողներին, պատերազմը շարունակվում է հումանիտար էկոլոգիական աղետի պատճառ հանդիսանալով ողջ տարածաշրջանի համար։ Մտահոգիչ է հատկապես քիմիական զենքի կիրառումը։ Իմ հյուրն է Հնեա Բուսաբան, կենսաբանական գիտությունների թեկնածու Իվան Գապրելյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Ես եմ շնորհակալ, որ այստեղ եք, պարոն Գապրելյան, պատերազմները առհասարակ էկոլոգիայի վրա մեծ ազդեցություն են ունենում, էկոհամակարգն են վնասում, բայց խոսքը երբ գնում է քիմիական զենքի կիրառման մասին, ի՞նչ մասշտաբայնության մասին պետք է խոսել։ Դա, իսկ ասեի, տասնապատիկ ավելացնում է այ վնասները, որը կրում է և բնակչությունը, և բնությունը, և ընդհանրապես մեր երկիր մոլորակը։ Այս դեպքում մենք գործունենք ֆոսֆորային զենքի կիրառման մասին, ֆոսֆորի ազդեցությունը երկարատև է, ինչ մասշտաբայնության մասով, ինչի վրա է անդրադառնում ոչ միայն բուսականության, նաև մարդկանց կարծես թե վրա օդով և գետերով ու ջրերով հասնելով վնասում է ամբողջ մարդկությունը, այսինքն այս դեպքում մենք գործունենք համաշխարհային ժառանգության, նաև մարդկությանը հասցվող կործանարար ազդեցության մասին, ճիշտ է։ Այո, իհարկե, ֆոսֆորային քիմիական զենքը դա կարելի ասել ահավոր զենք է, իզուր չէ, որ երկրների բացարձակ մեծամասնությունը ստորագրել է այն կոնվենցիաների տակ, որոնք արգելում են բնակչության դեմ օգտագործել և բնության դեմ օգտագործել այդ զինատեսակը, և ազդեցությունը շատ մեծ է, և դա չի ազդում միայն տվյալ պահին, այլ նա կարող է ազդել տասնամյակներ շարունակ տվյալ և էկոհամակարգի վրա, և մարդկանց կենսագործունեության և առողջության վրա կարող է դա բերել մուտացիաների, ընդհանրապես գենային գենոֆոնդի վրա կարող է ազդել, գենային համակարգի վրա, և հետագայում ազդել և ծնելության վրա, և պտղի մանուկների առողջության վրա և բազմաթիվ այլ վնասներ։ Բնապահպանական 50-ից ավելի կազմակերպություններ դիմել են միջազգային 100-ից ավելի կառույցների կանգնեցնելու աղետը, որոնց միացել եք նաև դուք։ Իդեպ, թեման շարունակելի է, պարբերաբար այս կառույցների ներկայացուցիչները կգան մեզ հյուր, ներկայացնելով իրենց պահանջը, ներկայացնելով վնասների մասին մեծ վտանգները, որոնք համաշխարհային մշակութային ժառանգությանն են վնասում։ Պարոն Գապրելյան, այս մասով ինչ պետք է ասենք, որն է պահանջը։ Պահանջը առաջնահերթին նախ իրազեկ դարձնելը, որ կատարում է այսպիսի հանցագործություն, և պահանջը, որպեսի միջամտեն և կանգնեցնեն և ընդհանրապես պատերազմը և հատկապես կիրառումը այս զինատեսակի, քիմիական զինատեսակի, և իհարկե հետագայում պահանջել, որպեսի կիրառող կողմը փոխհատուցի և մասնակցի և փոխհատուցի այն աշխատանքներին, որոնք պետք է ուղված լինեն այս ազդեցությունների վերացմանը։ Իհարկե, և ռազմատուգանքների ձևով, և իհարկե, եթե իրենց կողմից մարդկային ռեսուրսներով, դա տարբեր ձևով կարող է կատարվել արդեն ռազմական։ Ինչ օրինակներ մենք ունենք
Ես կասեի, երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ գերմանացի ռազմագերիները զբաղված էին սովետականության տնտեսությունը վերականգնելով, ինչ որտեղ ստիպողաբար, իհարկե ստիպողաբար, բայց զբաղված էին իրենց վնասները վերականգնելու ուղղությամբ, եւ իհարկե կոնտրիբյուցիաները եւ իրենց ամբողջ այն ֆինանսական երևի թե փոխհատուցումը, որը եւ միջազգային կառույցներն էին դրամադրում եւ գրաված տարածներում հնարավոր էր վերցնել եւ փորձել ուղղել վերականգնել մեր երկրի տնտեսության։ Դե պատկանշական է, հարգելի հեռուստադիտող, որ թշնամու կողմից հրետանակոծված այն վայրերը, որտեղ այսպես մեծ ակոսներ են գոյանում, մերոնք ծառեր են տնկում, այս օրերին պատկերացնում եք, այս թեմայով նույնպես առաջիկայում կհյուրընկալենք քաղաքապետարանի Հոակի փոխտնօրենին, ով կպատմի ամբողջի մասին եւ ինչ քայլեր են ձեռնարկվում այս օրերին կանաչապատման մասով առհասարակ։ Եվ պարոն Գաբրելյան, կխնդրեմ խոսենք Արցախի կենսաբազմազանության մասին առհասարակ, ինչ ժառանգություն ունենք։ Շատ լավ, առաջներդին ձեր շատ հետարքեր, ձեր ասացը ծառերի տնկելու վերաբերյալ, հենց այդ տեղերում, որտեղ կիրառվել են, ինչի մասին է սա խոսում, մենք արարող ազգ ենք, այո, կործանողը նրանք են, եւ այս պահին նույնիսկ արկերի տակ հրետակոծության ժամանակ նույնիսկ մարդիկ այդ հասցնում են արանքում ծառեր տնկել, վերականգնել, հա, վերականգնողական աշխատանքները շարունակվում են, մեծ խորհուրդ ունի։ Այդ առումով ես ցանկանայի հիշեցնել եւ տեղեկացնել, որ Շուշիում 1910 թվականին ծնվել է Արմեն Թախտաջյանը, որը համարվել է 20-րդ դարի համարմեկ բուսաբան, ապրել է համարյա 100 տարի, մի քանի տարի առաջ է մահացել, եւ Արցախում 1990-ական թվականներին կազմակերպվեց բուսաբանական այգի, Արմեն Թախտաջյանի անվան բուսաբանական այգի, եւ ես ցանկանայի, որ պատերազմի ավարտից հետո վերականգնվեն աշխատանքները բուսաբանական այգու, Արցախի բուսաբանական այգու վերականգնելու եւ կատարելագործելու, կառուցելու ուղղությամբ, եւ դա կլիներ մեր ամենաառաջնահերթ խնդիրներից մեկը, Արցախի բուսականությունը համաշխարհային եւ արցախցին եւ աշխարհին ծանոթացնելու համար։ Արցախի կենսաբազմազանությունը իհարկե շատ հարուստ է, դա մտնում է Կովկասի էկոշրջանի հետ միասին, մտնում է աշխարհի կենսաբազմազանության թեժ կետերից մեկը, եւ հատկապես Արցախի տարածքը ինքն էլ Կովկասի տարածաշրջանում ավելի հարուստ բուսականությամբ, հարուստ եւ կենսաբազմազանությամբ, եւ կենդանիներով եւ սնկերով եւ միկրոօրգանիզմներով հարուստ տարածքներից մեկն է։ Իմուսնականներին ավելի լուրջ ուսումնասիրություններ իրականացվեցին եւ արդեն փաստագրական թվերով, հա, ունենք բուսականությունը հետազոտվել է սկսած 19-րդ դարից եւ 20-րդ դարում ռուս գիտնականների օգնությամբ իհարկե արդեն Ադրբեջանի ֆլորայի կազմում ուսումնասիրվել է բուսականությունը, բայց ոչ այն ծավալներով, որին արժանի էր Արցախը։ Հետ պատերազմյան տարիներին, 1990-ական 2000-ականներին արդեն սկզբներին արդեն մեր հայ գիտնականները սկսեցին ուսումնասիրել Արցախի բուսականությունը եւ բացահայտեցին, որ մոտ 2000-ից ավել մենք ունենք բարձրակարգ անոթավոր բուսատեսակ, որը համարյա 1/3-ն է այն բազմազանության, որը Արցախի տարածքի համար համարյա 100 անգամ մեծ Կովկասյան էկոռեգիոնը ունի։ Կովկասը ունի 6500 բուսատեսակ, բարձրակարգ անոթավոր բուսատեսակ, եւ դրանցից 1/3-ը աճում է Արցախում, այսինքն համարյա 1/3-ը կենտրոնացած է մեկ փոքրիկ Արցախում, եւ դա 1 կիլոմետր հաշվով, բացառիկ 1 քառակուսի կիլոմետր տարածքով, տարածքի հաշվով բացառիկ մեծ բազմազանություն է իրենից ներկայացնում, եւ իհարկե դա պատմականորեն է գալիս, նախապատմական ժամանակաշրջաններում արդեն մեր տարածաշրջանը հարուստ է եղել բուսականությամբ եւ կենսաբազմազանությամբ ընդհանրապես։ Պետք է նշել, որ միջև սառցակալուների ժամանակաշրջանը
Սև եւ Կասպի ծովերի մակարդակները եղել են բարձր, խոնավությունը տարածաշրջանում ավելի մեծ է եղել եւ Սև ծովից միջև Կասպի ծով անտառները լայն շերտով անընդմեջ գոտի են ունեցել, անընդմեջ անտառային գոտի է եղել եւ հետագայում սառցակալուներից հետո արդեն տարածաշրջանը ենթարկվեց փոփոխությունների, կլիման ավելի չորային դարձավ, դա միլիոնավոր տարիների ընթացքում է տեղի ունեցել եւ անտառային տարածքների մասով նա բավականին կրճատվեցին անտառային տարածքները եւ մնացին կղզյակներ, որոնք գտնում էին արդեն կղզյակների ձեւ Սև եւ Կասպի ծովերի միջև եւ այդ կղզյակները իրենք կարելի ասել ռելիկտային են, մնացուկային են եւ իրենց մեջ գրում են այդ անցած երկրաբանական ժամանակաշրջանի իրավունքը։ Ժամանակի ընթացքում էլի կրճատվել են անտառային տարածքները մարդկային գործոններով, այլ գործոններով պայմանավորված։ Բնական պայմաններով արդեն իսկ կրճատվել են եւ մարդկային գործունեությունը բերեց եւ բերում է դրանց ավելի կրճատմանը, որը իհարկե չի կարելի թույլ տալ եւ հնարավորինս պետք է փորձել վերականգնել եւ լայնացնել այն տարածքները, որը մենք ունենք, որը բնությունը ունի եւ մենք։ Իդեպ երեք հրապարակվեց նաեւ թվեր, խոսքը 1815 հեկտար անտառային տարածքների լուրջ վնասներ կրած անտառային տարածքների մասին է, եւ եթե նույնիսկ թշնամին քիմիական զենք այլևս չկիրառի, այս թիվը կարող է աճել, որովհետեւ գործունենք ֆոսֆորի հետ։ Այսինքն խոսքը տարածաշրջանային աղետի մասին է, եթե անտառների մասշտաբով ենք խոսում։ Ցավոք սրտի դա այդպես է եւ օդով եւ ջրով այդ վարակը, այդ քիմիական ազդեցությունը կարող է տարածվել շատ ավելի լայն քամիների միջոցով, հոսող ջրերով, ստորգետնյա ջրերով եւ կարող է անցնել այն 1815 հեկտար տարածքից եւ մեծացնել իր դրանց ազդեցությունը, ինչու՞ չէ, նաև թշնամու հակառակորդի տարածքում դա կարող է ազդել տարածքին եւ դրա մասին պետք է մտածեն եւ մտածի եւ հակառակորդը եւ համաշխարհային հանրությունը։ Դեպ կատարվողի մասին, եթե փաստենք, կարմիր գրքային բացառիկ բուսատեսակներ եւ կենթանատեսակներ հենց Արցախում են եւ Արցախից է կատարվում կենթանիների միգրացիան Հայաստան, Արցախ, Իրան, Ադրբեջան եւ այս պահին մենք խոսում ենք լուրջ վտանգների մասին, համաշխարհային ժառանգության կորստի մասին, ինչպես վերականգնել էկոլոգիան, ինչպես դեմն առնել, պարոն Գաբրելյան, իհարկե կենսաբազմազանությունը փոխկապակցված է մարդու հետ, մարդու առողջության հետ, մարդու կենսագործունեության հետ եւ այստեղ պետք է իրար հետ կապված տեսնել այդ ամբողջը։ Եթե քիմիական զենքը ազդում է մարդու վրա, մարդու առողջության ապագայի վրա, դա շատ ավելի ազդում է նաև բնության վրա եւ հատկապես կարմիր գրքային հազվագյուտ, անետացող, արյաների կրճատման ենթարկվող բուսատեսակների, կենդանատեսակների, սնկատեսակների, միկրոօրգանիզմների վրա եւ իհարկե կենդանիների համար այս տարածաշրջանը հանդիսանում է միգրացիաների ուղի, քանի որ եթե նայենք քարտեզին, ապա կտեսնենք, որ եւ դարձյալ վերադառնանք եւ Սև եւ Կասպի ծովերի միջև կան անտառային այդպիսի կղզյակային տարածքներ եւ բուն Հայաստանում մեր հյուսային Հայաստանի անտառները Արցախի միջոցով կապվում են մեր հարավային Հայաստանի անտառների հետ, որտեղ բուն Հայաստանով այդ կապը չկա եւ այդ կապը կատարվում է Փոքր Կովկասով, հյուսային Հայաստան, Փոքր Կովկաս, Արցախ եւ հարավային Հայաստան, Մեղրի, Գորիս, Կապան տարածքների հետ եւ այդ տարածքները շատ կարեւոր են հենց կենդանիների միգրացիաների համար եւ դա պետք է Պարոն Գաբրելյան, իդեպ ոչ մի տրամաբանության մեջ չի տեղավորվում հակառակորդի կողմից իրականացվող այս գործողությունը։ Ասենք, եթե նպատակը Արցախին տիրանալն է, ապա ԱՄԱ-ի տարածքներում, հա, քիմիական զենք կիրառելուց հետո ինչ տարածքների է նա պատրաստում տիրանալ։ Հակառակ կողմից միգուցե հաշտվել է այդ իրականության հետ, որ Արցախը երբևէ իրենը չի լինելու եւ նման բարբարոսությունների է դիմում։ Ես կասեի, որ այո, երևի իրենք արդեն գիտեն, որ չեն տիրապետելու այդ տարածքներին եւ դրա համար մտածում են, որ միևնույն է մերը չէ եւ կարելի է ոչնչացնել։ Իհարկե դա բումերագի էֆեկտ կարող է տալ եւ իրենց եւս հարվածել։ Իհարկե դա կա։ Այո։
Եվ պատերազմի ավարտից հետո միանշանակ մեծ աշխատանք ենք կատարելու վերականգնելու համար, եւ այս պահին պետք է նշել, որ գրեթե մեկնարկել էին աշխատանքները Արցախի խորհրդանիշը համարվող Դեդոյի ու Բաբոյի արձանի հարևանությամբ հանգստյան գոտի կառուցելու ֆինանսները կային, նախագիծը պատրաստ էր, հաստատված, հանգստյան գոտին ներկայացնելու էր Արցախի մշակութային հարուստ ժառանգությունը, բացառիկ բուսատեսակները, կենթանական աշխարհի մեծ հարստությունը, ոչինչ չեղարկված չէ, պետք է նշել, եւ ամեն ինչ դեռ արջևում է, շարունակելու ենք, վերականգնելու ենք, եւ հանգստյան գոտին անպայման ավելի մեծ թվով զբոսաշրջիկների է ներգրավելու։ Պարոն Գաբրելյան, ձեր կոչը մարդկանց, միջազգային հանրությանը եւ ակնկալիքները այս պահին մասնավորապես դուք էլ միացել եք 50-ից ավելի բնապահպանական կառույցների, ովքեր աշխարից պահանջում են կանգնեցնել աղետը եւ համապատասխան արձագանքելու գործողություններ։ Եվ իմ կողմից որպես հանց եւ բուսաբանական այգու աջակցություն բարեգործական հիմնադրամի կողմից, որը դարձյալ ներկայացնում ենք մենք, կոչ եմ անում աշխարհին կանգնեցնել այս պատերազմ առաջնորդին, կանգնեցնել բնության հանդեպ կատարվող այս հանցագործությունը, կոչ եմ անում հետ պատերազմյան տարիներին, դա ասված դա կատարվի շուտ եւ հաղթանակով, որին համոզված եմ ես հաղթանակին, վերականգնենք մեր բնությունը, վերականգնենք մեր կանաչ տարածքները, վերականգնենք մեր տատիկի եւ պապիկի արձանի շուրջը նախատեսված մեր աշխատանքները, վերականգնենք Արցախի բուսաբանական այգին, Արմեն Թախտաջյանի անվան, ես կասեի վերականգնենք գիտականների հանդեպ հարգանքը եւ օգնենք այն բուսաբաններին, որոնք իրենց մեծ վաստակն ունեն այս աշխատանքում, Կարինե Բալայանին, ով պաշտպանել է դիսերտացիա Արցախի ֆլորայի վերաբերյալ, հիշատակը Լևոն Վրամի Հարությունյանի, որը ով գրել է Արցախի երկու հատորանի Արցախի ֆլորան աշխատանքը, եւ մեր բոլորի ուժերով վերականգնենք մեր Արցախը, մեր բնությունը, մեր տարածաշրջանը։ Շնորհակալություն, պարոն Գաբրելյան, զրուցում էինք հնայ բուսաբան, կենսաբանական գիտությունների տեխնացու Իվան Գաբրելյանի հետ, ամեն ինչ դեռ արջևում է, հաստատուն քայլերով շարժվում ենք առաջ դեպի հաղթանակ։ Շնորհակալություն ձեզ։